ասած էր 20-ից բայց այդ քտերը կարաքուտ է քան։ Սրա։ Դա, նրանը դա լիշկան դայքա։ Այն խոկա խրճի։ Ինը դողում է, բայց նայ։ Խի։ Դաշի դերավ։ Կան սարը, սարը, կերավ դրամը։ Կա փուերը։ Հլը նրա ոտի թաթերն է յուղոտ։ Մտի աման։ Նայ, սաղար սկսին մրսելը։ Դու կա տվեց էլ ճաշը։ Ույ, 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 ույ։ Չկա, հանա քայլել ուզել։ Սրա։ Մեզ բանի քայլել։ Բայ, ճաշը կերան մրսեցին։ Ասին մեկ ատ տայ։ Պետի տակասնին նոր տայինք, սկսին սաղել դողալը։ Եսա պարկերում են տակարանը։ Ույջու, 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 ույջու։